ապրելու իրավունք ունեմ։ Կտամ ինչքան կուզեմ այդքան հարց կտամ։ Քերոս։ 4.5 ամիս անցել ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանի մատնանշած ոստիկանները մեղադրյալ չեն։ Պատգամավորը չի հարցակնվել, անգամ որևէ տեղեկություն չունի իրեն ուժով բերման ենթարկելու գործի ընթացքից։ Մեկ անգամ հարցակնության հրավեր է ստացել ու վերջ։ Էլեկտրոնային փոստը հերոսի համար էր տված, ես զանգարել եմ եւ ի դեպ փորձի համար բազմաթիվ անգամներ եմ զանգել, պատասխան չկա։ Նույն հասցեով մեյլ եմ գրել, պատասխան չկա, թե երբ վերջիվերջոս կարողանամ արձակնության ներկայանալ, որովհետև քնչական է կարծես դիտել նայել հենց ամսվա մեջ այն օրն հենց է, երբ մենք եղել ենք նիստ։ Վարչապետի հրաժարականը պահանջող ընդդիմադիրների ակցիաների օրերին ոստիկանները անձեռն մխելիություն ունեցող պատգամավորին բերման էին ենթարկել Երևան Սևան Մայրուղուց, երբ աջակցում էր Տավուշում սահմանազատման դեմ փողոցներ փակող քաղաքացիներին։ Ուժով նստեցրել էին ոստիկանական մեքենա, տարել ոստիկանություն, հետո տեղում հայտարարել, թե ով ասաց, որ բերման էին ենթարկել ու ազատ արձակել։ Քնչականում քրեական գործ էր հարուցվել բռնություն գործադրելով կամ բռնություն գործադրելու սպառնալիքով պաշտոնյայի կողմից իշխանական կամ ծառայողական լիազորությունները չարաշահելու։ Ես աշխատանքային պարտականությունների կատարման բերումով բարձրաստիճան պաշտոնյայի քնչական կոմիտեի խնդրել եմ այդ հարցին ընթացք տալ, դարձար որևէ պատասխան չկա։ Գնել են հիմա թուրքերը փակում են ջամփեն, ինչ երկեր։ Ես հարցեր մի տվեք։ Ո՞նց ասեք, ո՞ւմ ասեք։ Ազատ ապրելու իրավունք ունեմ։ 4.5 բավջ։ Կտամ ինչքան կուզեմ այդքան հարց կտամ։ Խաչատրյանը պատմում է այդ օրը ոստիկանությունում հայտնվեց, երբ փորձեց հարց տալ քաղաքացիական հագուստով տարածքում գտնվող ոստիկանության կոտայքի մարզային վարչության պետ Ռուբեն Դավթյանին։ Դեպքից հետո իրավապահներին ուղված իր բողոքում պատգամավորն անուններ էր տվել, նաև տեսանյութերի հղումներն ուղարկել, բայց ապարդյուն։ Ոստիկանապետը հրում էր, և կար Պարեկ գնդապետ, ազգանունը չեմ հիշում, ով նստացել է մեքենա, ձեռքով փակել է եւ մյուս պարեկին հրամայել է, որ մեքենայով ինձ առևանգեն։ Որովհետեւ եթե ինձ ոստիկանությունում ասեն, մեզ ձեզ բերման չեն ենթարկել, նշանակում է ինձ առևանգել են իմ կամքից անկախ, նստացել են մեքենա ուժով եւ տարել են մի կետ, որը դարձյալ իմ կամքին դեմ է եղել։ Խաչատրյանի դեպքը միակը չէ, հիշեցնում է դաշնակցական մյուս պատգամավորի Աշոտ Սիմոնյանի դաժան ծեծը հենց դաշնակցության գրասենյակի առջև։ Դարձյալ ընդդիմության ակցիաների օրերին էր, երբ տասնյակ կարմիր բերետավորները ծեծեցին ընդդիմադիր Սիմոնյանին։ Ակնհայտ դեպքի հետ կապված իրանք ասեն, որ մենք մեղադրյալ չունենք, ու այս նույն համակարգից ակնկալել արդարադատություն, այդ առնվազն միամտություն է, դրա համար ոչ էլ լինելու է։ Վերջ անգամ երևի երկու ամիս առաջ եմ խոսել քնիչի հետ, ինձ հետաքրքիր է մեղադրյալ կա ներգրավված, թե չի, ինձ պատասխանել են, որ ոչ չկա։ Աշոտ Սիմոնյանն ասում է, անցած 4 ամսում 1 անգամ կանչվել է հարցակնության, բայց հրաժարվել է գնալ։ Շատ հստակ իրենց ասել եմ, երբ էս քրեական գործով կլինի մեղադրյալ, նորից կներգրավեք որպես հարցակնվող դուժո։ Ինչ տեղի կունենար, եթե ոստիկաններին մեղադրանք առաջադրվեր, ընդդիմադիր գործիչ Արթուր Խաչատրյանը պատասխանում է. Իրավապահ համակարգը չի ծառայում իրավունքին, ծառայում է միայն այս իշխանություններին, և եթե հանկարծ այս իշխանությունները ներողություն իրավապահներից որևէ մեկին դատեն, այդ դեպքում մյուսները այլևս հնու հնազան չեն ենթարկի նրանց բոլոր կանխավ ապօրինի հրամաններին։ Ընդդիմադիրների այս պնդումների հետ համաձայն չէ իշխանական պատգամավոր Լիլիթ Մինասյանը։ Ոչ միայն հերքում եմ, այլ նաև ապացույցները դրական։ Եթե կան գործեր, որոնցով շատ մարդիկ արդարացվում են, շատ մարդիկ կալանքի չեն գնում, ընդհանուր քննությունը այն ձևով չի գնում, որ ամբողջ հասարակությունը այս քանի տարիներին մեղադրել է, այդ գործերը ինքնին ապացույցներն են, որ իշխանությունները հրահանգարում չունեն ոչ դատաներին, ոչ քրեական գործերին։ Մինասյանը պնդեց, թե չի տեսել ընդդիմադիր գործընկերոջ ծեցի կադրերը, ասաց միայն չի հետաքրքրվում գործի ընթացքով։ Հերքեց ընդդիմադիրների պնդումները, թե իշխանությունը ազդեցություն ունի իրավապահների վրա, ավելին իրենք էլ են ակնկալում, որ հաղթի արդարադատությունը։ Իրականում չեմ հետաքրքրվել, թե Աշոտ Սիմոնյանի գործի ընթացքով ինչ է տեղի ունենում քնչական կոմիտեում, թե մյուս գործերով, ես պաշտպանում դատարան հասած գործերին և վճռներին, որպեսզի ինքսին դիրքորոշումը հայտնեմ այդ հարցի շուրջ։ Ամբողջ հասարակությունը այս պահին բողոքում է, որ դատական գործերը բավականին երկար են տևում, բավականին հայտնի գործերով անցնող բավականին հայտնի քաղաքական գործիչներ դեռևս դատապատված չեն։ Այս բաղադրամը մի փոքր անհասկանալի է այն քրական գործերը, որոնցով որոշումները իրենց բավարարում է, իրենք ասում են, որ դատան արդարադատարան է, որ գործերով որ չի բավարարում որոշումները կամ ընթացքը ավելի դանդաղ է տևում, ասում են իշխանությունների հրահանգն է։ Իր հերթին քնչական կոմիտեն պնդում է, գործում է օրենքի սահմաններում։